Ո՞րն է տաղավարի տեղ կարել։ Բայց մենք տաղավարի տեղ ենք կարել ախպեր արա։ Գիտեք ինչ կա, եթե դուք էլ այդքան տարի աշխատած չլինեք, սաղս էլ բան կլինի։ Իրանց ուրիշ խնդիր է։ Գագո ջան, մենք ո՞նց պայքարենք, ախպեր ջան։ Ախպեր, բենզին լցեմ վրես վառեմ, ախպեր, ինչ անեմ ես արա։ Բա ինչ անեմ ես արա, տեղ չունեմ, ախպեր։ Մնամ արդեն էտի անեմ, ախպեր։ Այն կողմի որտեղ։ Դեպի նավ։ Ախպեր, ես արդեն էլ սուսմնալու տեղ չունեմ։ Սաղ լրագրողները կաչերում այն հենց այնտեղ վառեմ ինձ, ախպեր։ Չէ, ախպեր, ես էլ տեղ չունեմ անելու, ախպեր։ Ես արդեն էդ անեմ ծայրահեղ քայլեր, ախպեր։ Բայց հա, ասում ես ընդ տանը, այդքան շատ է, տանը մնդե ոչ ոք չտենա, այդ եք ուզում։ Հա, հենց այդպես, էսի անում ենք, որ բոլորն է գան կարտա։ Որ կարտան Գագո ջան, ուրեմն մենք նստում ենք, մեզի թող այսօր ընդունի մեզի։ Մենք էլ խաբվելու բան չունենք, ախպեր։ Ընդունեն, ասեն, վաղը ձեր Մի տարի նստելու եմ ստեղ, 2 տարի նստելու եմ ստեղ, բոլոր երման, 2 տարի մնալու եմ ստեղ, մինչև չընդունի ինձ։ Ախպեր, կարող է ես փողոցի մեջ չէ, թամանդեղ նստեմ, ախպեր ջան, մինչև վերջ։ Չեմ կարա, խի չեմ կարա, ախպեր։ Բայց խի գնաս փողոցի մեջ։ Ախպեր, ես այդ մարդուն ընտրել եմ, ախպեր, ես հաճ եմ, ես հանրապետական սաղդ էլ տեսեք, ես այս մարդուն ընտրել եմ, ախպեր։ Ես պահանջում եմ ապահով Հայաստան, ախպեր։ Թող ով ուզում է գա, դատավոր, դատախազ գա, ասի քո տղե մեղավոր, ախպեր։ Հանգիստ եկել եք, ախպեր, բան եք անում, ախպեր։ Գագո ջան, ախպեր, անցած ասիր ստեղ, ախպեր, անցիր ստեղ, անցիր ստեղ։ Ակցիան օրենքի սահմաններում Ես խախտել եմ օրենքը։ Ձեզ ասում ենք, այն կողմի վրա տարեք մի քիչ պլակատներ։ Անցած անգամ որտե՞ս է դրած, ախպեր։ Գրած, որ այն կողմից է։ Ուրեմն օրենքը, որ դուք չեք իմանում, չի նշանակում օրենքում գրված չի։ Ես ինչ իրավունք ունեմ ստեղ, ախպեր։ Մի րոպե, ախպեր։ Պարոն մայոր, ես ինչ իրավունք ունեմ ստեղ։ Օրենքը պաշտպանեք, ախպեր ջան, օրենքը պաշտպանեք, օրենքը թող բոլորի համար հավասար եղնի, որ մենք չգանք ստեղ։ Ինձ հաճելի չի, որ ես ձմեռվա կեսին գամ ընտանիքով նստեմ, գերդաստանում նստեմ, հացադուլ անեմ։ Օրենք եմ ուզում, ես չեմ ասում, ախպեր ջան, բան անեն։ Չէ, եթե օրենքի վրա եք ասում, օրենքով բերեք ցույց տվեք, որ այն կողմի վրա պիտի անենք։ Թե այդ օրենքը դուք եք որոշում։ Ասեմ, ուրեմն լսի, դու հարց ես տալիս, որ կա հասարակական վայրերի նպատակային օգտագործում։ Այսինքն, սա որ ասես տեղադրված է այս պերիլաները, նախատեսված չի, որ դու բերես վրեն կպցնես։ Ես հետո կմաքրեմ։ Եթե օրենքը բոլորի համար լիներ, ես ասում եմ, մենք ստե չենք Միանշանակ օրենքը բոլորի համար է, ձեզ խնդրում ենք, ձեր պլակատները տաք մի քիչ այն կողմի վրա, որպեսզի նպատակային նշանակություն Չի կարելի կպցնել ընդառաջման կարգով, միշտ տարեք։ Այդքան բան։ Ոստիկանության կողմից զսպվածություն Մենք ցուցաբերվել է, դա չի նշանակում, որ այսօր պետք է բերեք, որտեղ ուզենաք պլակատներ դրեք, այն կողմի վրա դրեք, հարգելի։ Դրեք այն կողմի վրա։ Այնտեղից եւ դուք եք տեսանել, եւ պլակատներն ա Բռնեք, տեսանել։ կայնեք, ով է ձեզ ասում մի արեք։ Բռնեք, կայնեք։ Որտեղ ուզում եք, բռնեք, կանգնեք, բայց կպցնելու համար դա յուրատեսակ բան ա պետք։ Պահանջը հիմի որդուս գործը վճռաբեկ դատարանում է, մեր պահանջը, որ ազատ արձակեն անհիմն դատապարտված Աշոտ Առուշանյանին։ Մեզ թվում է, որ ներկայացնենք, որ առանց ապացույցի անհիմն դատապարտված է Աշոտ Առուշանյանը, արդյունքներ կտա, որովհետև շատ հնարավոր է իրան սխալ են զեկուցել։ Ես միացել եմ իմ հարազատներին եւ արդարություն եմ պահանջում, որպեսզի մեր երիտասարդը, որը կարող է պիտան լինել մեր պետությանը, ինչու համար փակված մնա եւ անօրենք դատապարտվի։ Ես Աշոտի մորաքույրն եմ։ Մենք պայքարում ենք, որ Աշոտի նկատմամբ արդարությունը վերականգնվի, բանը, կպայքարենք մինչև վերջ, մինչև Աշոտին բաց թողեն հացադուլով։ Ինչ եք ընտրել պայքարի այս տեսակը։ Որովհետև էլ ուրիշ արդարության ձև չկա, ամեն քայլի դիմել ենք։ Ինձ թվում է, որ սրան լուծում կտա նախագահը, շատ հուսով ենք։